Բավականին շնորհակալություն, որ համաձայն եք մեսեջրեցի, մի քանի հարցեր շուրջ եք խոսելու, թերևս առաջինը, ինչպես հայտնի է, կամ ինչպես պաշտպանության նախարարությունը հաստատեց այս առավոտյան, որ 3 ժամը 11-ի սահմաններում Հայաստանի Հանրապետության զինվորները հակարկել են հակառակորդի ԱԹՍ-ի ներխուժումը Հայաստան, մի փաստ, մի լուր, որի մասին մինչև պաշտպանության նախարարությունը հաստատել 3 ամբողջությամ ողոպած էր Telegram-յան հալիքները, Facebook-յան հարցերը եւ ոչ միայն, բայց ինենք հաստատում են միայն այսօր։ Ինչպես նաեւ երեք մենք տեսանք, որ վերահսկի ուղղությամբ հակառակորդը կրակոցները արձակել մի քանի օր երաշխի ուղղությամբ, ցավոք սուտի երաշխի ուղղությամբ ունենք 2 զոհ, գերակնիկի ուղղությամբ մենք ունենք, եթե չեմ սխալվում, կամ եթե դեռ չեն հաստատել 3 իրավոր։ Ինչպես է գնահատում իրավիճակը։ Այս ամենը հաջորդեցի Ալիևի վերջին հայտարարությունների, Զանգեզուրի, Երևանի, Սևանի, մի խոսքով իրենց պատմական տարածքների մասին ադրբեջանական համեցեք։ Շնորհակալ եմ հրավիրքի համար։ Նախ պետք է հիշենք, որ Ալիևը նոր չէ, որ այդ հայտարարությունները անում է, նա անցած վերջի 3 տարիների ընթացքում նմանատիպ հայտարարությունների շարան է փաստորեն թողարկել։ Հիմա ինչ է կատարվում սահմանում։ Ըստ իս մեր Հանրապետության վարչապետի պաշտոնը զբաղեցնող թուրք ազգային գործիչ Նիկոլ Փաշայևը խոստումներ ունի տված թե Ադրբեջանին և թե Թուրքիային, այդ խոստումները պետք է իրականություն դառնային ամենայն հավանականությամբ ընտրություններից անմիջապես հետո, բայց ինչպես և ես ժամանակին կանխագուշակել էի, Նիկոլը փորձում է փախնել խոստումների տակից, և դրա համար Հայաստանի տարբեր մարզերում մենք նկատում ենք սահմանային լարում, որով Ադրբեջանը և Թուրքիան փորձում են ստիպել Նիկոլին կատարել այն բոլոր խոստումները, որոնք նա տվել է։ Այդ խոստումները առաջի հերթին իհարկե վերաբերում են թե միջանցքին և թե հաշտության պայմանագրին Ադրբեջանի հետ, ընդ որում ասեմ, որ հաշտության պայմանագիրը Ադրբեջանի հետ վերջ է դնելու նոր անկախ Արցախի պատմությանը, քանի որ այդ պայմանագրով ճանաչվելու է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, և ակնհայտ է, որ մենք դրանով իսկ փակենք Արցախի հարցը ընդհանրապես, բայց պետք է նաև գիտակցեմ, որ Ռուսաստանի Դաշնությանը ով ինչ ուզում է ասի, եթե մի քիչ լոգիկա միացնեն, կհասկանան, որ Ռուսաստանի Դաշնությանը ձեռք չի տալի, որպեսզի Հայաստանը կնքի հաշտության պայմանագիրը Ադրբեջանի հետ, քանի որ դրան կհաջորդի Ադրբեջանի պահանջեր Ռուսաստանին դուրս բերել խաղաղապահ ուժերը Արցախից։ Դրա համար մենք պետք է հասկանանք, որ այս բազմաբևեռ խաղում շատ լուրջ իրարանցումներ են տեղ ունենում, և որպեսզի մենք դրանք հասկանանք, պետք է մի քիչ ավելի մեծ նայենք պատկերին։ Մենք պետք է հասկանանք հետևյալը. Ամերիկայի Միացյալ Նահանգները Օբամայի և Տրամպի վարչակազմի ժամանակ շատ հետ են, զգալի հետ են մնացել զինատեսակների արտադրության ոլորտում Ռուսաստանից։ Դրա համար ինչ որոշում է կայացրել Ամերիկայի էստաբլիշմենթը, իշխանության է բերվել Բայդենը, որի օրոք Ամերիկան շատ լուրջ ներազդեցություն արտաքին քաղաքականության մեջ չի ունենա, իրենք օգտագործելու են Բայդենի ղեկավարման տարիները նոր զինատեսակներ հորինելու և իրենց պոտենցիալը ուժեղացնելու, Ռուսաստանին հասնելու և անցնելու համար, բայց որպեսզի իրենք դա կարողանան հանգիստանել և վստահ լինել, որ Ռուսաստանը չի շարունակի նոր զինատեսակներ հնարել, ինչ են իրենք արել, իրենք ակտիվացրել են Ռուսաստանի շուրջ գտնվող բոլոր սուբյեկտներին, որոնք գտնվում են իրենց ենթակայության տակ, դա Ուկրաինան է, Վրաստանն է, նաև Հայաստանը, և նաև անպայման իհարկե Թուրքիան։ Թուրքիայի միջոցով Ամերիկայի Միացյալ Նահանգները փորձում է ամենքերպ շատ լարված պայել Ռուսաստանին։ Մենք պետք է նաև հաշվի առնենք, որ Աֆղանստանից որոշում են կայացրել ամերիկյան զորամիավորումները հանելու, և արդյունքում Աֆղանստանում հետարքության երկու բևեռ է ձևավորվում՝ Ռուսաստան և Թուրքիա, այսինքն կրկին ևս մի դաշտ է Ռուսաստանի համար, և այդ քայլերը ընդդիմելով Ամերիկայի Միացյալ Նահանգները իհարկե հասնում են նրան, որ Ռուսաստանը փոխանակ զբաղվի իր երկրի զարգացմամբ, ավելի շատ զբաղված է արտաքին քաղաքական մարտահրավերներով, և այդ թվում նաև Հայաստանն է այս խոշոր խաղի մի մաս։ Հայաստանի միջոցով էլ բավականին լուրջ քայլեր են իրականացվում, մենք այսօր ունենք կարծես թե Ռուսաստանին ենթարկվող, բայց ամենահակառուսական իշխանությունը, որ Հայաստանի Հանրապետությունը երբևէ ունեցել է, ակնհայտ է, որ իշխանական տարբեր պաշտոնները զբաղացնում են
բաց այդ հակառուս մարտիկ, հա, օրինակի համար վերջերս նշանակված թե ոչ միայն Արադ Միրզոյանը, այլ վերջերս Արմեն Գրիգորյանը, որը նշանակվել էր արտաքին գործերի փոխնախարար, մի մարդ, ով մասնակցում էր Ռուսաստանի դեմ ցույցերին, եւ մի մարդ, որը հապկի մասին բավականին կոպիտ էր արտահայտվում, դրանից հետո նշանակվում է արտաքին գործերի փոխնախարար։ Այսինքն այս Արադ Միրզոյանն էլ հայտնի է Ռուսաստան դեսպանատան։ Իհարկե, իհարկե, այսինքն մենք պետք է հասկանանք, որ բեմահարթակը բոլոր իրադարձությունների ոչ թե միայն Հայաստանն է, այլ գրեթե ողջ աշխարհը։ Հիմա ցավոք սրտի այս շատ խոշոր խաղի մեջ Հայաստանի Հանրապետությունը ղեկավարվում է ոչ թե հայի կողմից, այլ ղեկավարվում է Թուրքիայի հպատակի կողմից, հա, եւ մենք փորձենք այս շատ լուրջ, շատ բարթագույն իրավիճակում հետապնդել հայկական շահը, մենք զրկված ենք դրանից, մենք այսօր որպես Հայաստանի Հանրապետություն հետապնդում ենք թուրքական շահը։ Հիմա վերադառնալով սահմանային լարմանը, ասեմ, որ ըստ իս մենք ականատես չենք լինելու լուրջ զինված բախումների, կլինեն փոխհարաձգություններ, այդ ամեն ինչը նրա համար է, որպեսզի ժողովրդին վախեցնեն, հայ ժողովրդի մասին է խոսքը գնում, որպեսզի ժողովուրդը վերհիշի 44-օրյա պատերազմը եւ հայտարակ պարտությունը, եւ այդ ֆոնի վրա Նիկոլի կոմից ստորագրված ցանկացած փաստաթուղթ դիտարկվի ոչ թե որպես դավաճանություն, այլ փրկություն, ինչպես եւ դա ներկայացնում էր Արցախում, հա, սկզբից 15, հետո մինչեւ 50,000 հասավ, հա, զինվորների փրկությունը, այսինքն կապիտուլացիայի ակտը դարավ զինվորների փրկության ակտ։ Ես իհարկե ցավում եմ, որ մեր ժողովրդի մի զգալի հատված հավատում է ամեն ինչին, բայց մյուս կողմից էլ տեխնոլոգիաները, որոնք որ օգտագործվում են այս վերջի 3 տարիները եւ նաեւ դրանից առաջ, ցավոք սրտի տալիս են իրենց արդյունքները։ Ի վերջո, արդյոք Նիկոլն է սկսել հայաստանցի Ղարաբաղցի հայտնի բաժանումը։ Իհարկե ոչ, այդ բաժանումը դրել է ժամանակին առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը, կիրառելով արևմուտքում շատ տարածված տարբեր տեխնոլոգիաներ, Լևոն Տեր-Պետրոսյանին հաջողեց դեռևս 15-20 տարի առաջ ժողովրդի մեջ սերմանել ատելություն Ղարաբաղի եւ Ղարաբաղցիների նկատմամբ։ Այդ ապատելությունը գեներացվում էր տարիների ընթացքում, ավելանում էր եւ 18, 19, 20, 21 թվականներին մենք արդեն տեսնում ենք, որ հասել է գագաթնակետին։ Ի տարբերություն օրինակի համար Լևոն Տեր-Պետրոսյանի կամ Նիկոլ Փաշյանի, դուք բոլորը դականատես եք, որ այսօրվա իրական ընդդիմությունը երբևէ ծննդավայրը չի օգտագործում Նիկոլի մասին խոսալուց։ Որևէ մեկը չի ասում, որ այդ դավաճան իջևանցին, իսկ հավատացեք, եթե վերջի 2 տարին մենք բոլորս Նիկոլի անունը հիշատակելիս անընդհատ ասենք դավաճան, դավաճան իջևանցի, ապա այսօր Հայաստանի Հանրապետությունը իջևանցիների հանդեպ կլինի շատ լուրջ վերապահումներով վերաբերմունք։ Դա է տարբերությունը ազգային ուժերի եւ ոչ ազգային։ Տվյալ դեպքում Լևոն Տեր-Պետրոսյանը եւ Նիկոլ Փաշայևը ոչ ազգային ուժեր են, իրենք ծառայում են այլ նպատակների ծառայում են նաեւ Grand Kenzie-ի փղիկը, որը նաեւ համատեղության կարգով Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնն է զբաղացնում, որը այս օրերին գնացել է կներեք բարամար կայֆավատա լինում իր համար օլիմպիական խաղերում, այսինքն իրենք ինչ նախանձելի վերաբերմունք հա, կո երկրի նկատմամբ, երկիրդ քո աչքի դեմը քանդում են, դու գնում ես օլիմպիական խաղերին փղիկի պես նստում նայում ես։ Բայց դե էտա, հիմա սա է ցավոք սրտի այն վիճակը, որը կատարվում է այսօր Հայաստանում, մենք բոլորս ականատեսնենք Հայաստանի Հանրապետության քանդմանը եւ process-ը շարունակական է, այն չի կանգնելու, իսկ մարդկանց թվում է, որ հա Ղարաբաղի հարցը լուծեցինք, հեսա արդեն հանգիստ կապրենք, բոլորը պետք է գիտակցեն, որ Ղարաբաղի հարցի լուծումով մենք ոչ թե հանգիստ կապրենք, այլ մենք կոչենչանանք, եւ մենք այսօր այդ ճանապարհին ենք։ Թուրքը չի փոխվել, ինչպես 100 տարի առաջ, այդպես էլ այսօր Թուրքը նույնն է։ Այո, հայ դեսակ Թուրքը չի փոխվել, եւ ցավոք սրտի մենք շատ հաստատուն քայլերով, եթե այսպես շարունակենք, գնում ենք պարս իրողությանը։ Այդ պարս իրողությունը հետեւյալն է, որ Հայաստանի ինչ որ մի մաս, եթե բախտը բերի այդ մասի, կհայտնվի Ռուսաստանի Դաշնության Տիրապետության տակ, մի այլ մասը կհայտնվի Թուրքիայի
տիրապետության տակ։ Թե այս ժողովուրդը ոնց կբաժանվի, ով որտեղ կուզի լինել, չգիտեմ, բայց մենք այս պահի դրությամբ եւ վերջի 3 տարին գնում ենք կոնկրետ այդ ուղությամբ։ Օրինակի համար նայեք, ինչ է կատարվում Վրաստանում այս վերջի, հա, ամիսներին։ Մենք տեսնենք, որ Վրաստանում կարծես թե ազգային զարթոնք է սկսվել, վրացիները հասկացել են, որ թուրքական կապիտալը գրավել է Վրաստանը։ Եվ վրացիները հասկանում են, որ եթե այսպես շարունակվի, ապա մոտակա ապագայում Վրաստանում վրացիների քանակը շատ ավելի քիչ է լինելու կամ թուրքերի։ Եվ դրա համար Վրաստանում ինչ-որ ազգային զարթոնք է սկսվել, նաև մենք տեսնում ենք, որ ԼԳԲՏ համայնքի դեմ շատ լուրջ պայքար է սկսվել, այսինքն մենք նկատում ենք ազգային զարթոնք այդտեղ, բայց անկեղծ լինելու համար ասեմ, որ չեմ հավատում, որ Վրաստանը այլևս կարող է հաջողել այդ պայքարում, քանի որ այդ երկրի ֆինանսական ռեսուրսների գերակշռումը այլևս Թուրքիայի ենթակայության տակ է, եւ այդ երկիրը ուզի թե չուզի ենթարկվելու է թուրքական կանոններին։ Հայաստանին սպասում է նույնը։ Հիմա տեսեք, օրինակ Նիկոլը եւ իր տխմարահարչակ նախարարները խոսում են ներդրումներից։ Ոչ մեկ չի խոսում, թե ներդրումները, այո, օտարերկրյա չոբաններից, ոչ մեկ չի խոսում, թե ներդրումները որտեղից են գալու։ Ես պնդում եմ, որ այդ ներդրումների գերակշռ մասը օֆշորային կազմակերպությունների միջոցով գալու են հենց Թուրքիայից։ Ակնհայտ է, որ Թուրքիան ունի շատ լուրջ հավակնություններ Հայաստանի վրա, եւ ակնհայտ է, որ հավակնություններին հասնելու համար ոչ անպայման է պատերազմ ստեղծել, կարելի է ուղղակի առնել, կարելի է ուղղակի ներդրումներ անել եւ քիչ-քիչ ենթարկացնել Հայաստանը քեզ գումարի միջոցով, ինչը եւ Թուրքիան շատ լավ իրականացրել է Վրաստանում։ Հիմա մենք օրինակ ականատեսնենք անցած տարի, որ մոտ 700 միլիոն եվրոյի պարտատոմսեր տպեցին, շատ զարմանալիորեն, շատ արագ 1 օրում վաճառվեցին, Նիկոլն է գլուխ էր գովում, որ տեսեք ոնց են վստահում մեր երկրին։ Ես էլ որպես տնտեսությունից բավականին լավ հասկացող մարդ ասեմ, որ չկար որևէ լոգիկա նրանում, որ այդ պարտատոմսերը 1 օրում վաճառվեցին, ուղղակի չկար։ Տնտեսապես մեռյալ գործարք էր։ Թե ում էր պետք այդ պարտատոմսերը, այ դա արդեն հարց է։ Ցայսօր կառավարությունը չի բացում փակագծերը եւ չի այդ արում, թե ով էի վերջո գնել այդ պարտատոմսերը։ Ես ունեմ ներքին համոզմունք, որ այդ պարտատոմսերի մեծ մասը գնվել է հենց Թուրքիայի կամ թուրք հպատակների կողմից։ Պարտադրն է, բայց կառավարության վերջին նիստին Նիկոլ Փաշինյանը իհարկե մորան է վերաբերում, բայց էկոնոմիկայի նախարարը ասում է, հետո ասում փակագիր անում։ Բերման արդերից մեր առաջատարին Բերման ենթակերը չի տեսնում զուգահեռ հոտանավականում ներքին մարժում ինչքան մարդ է կանած, ուղղակի Եվրոպայի առաջ փակում են։ Փաշատեր նրանք մտքեր ձեռն են բերել քաղաքականությանը։ Դրսից ավելի հեշտ է մաս փակել Հայաստանում ապրողների վրա եւ ասել անշարականներ եք, մենք դիկեր ենք դեռ չեք գնահատում։ Այսպեսի մարդի դստան դիկեր եք առաջում դեպքը։ Միանալով Վանդերտրիկյանը ես մոտ ասած դրսից ավելի դժգոհ են Հայաստանը սիրում, էլի շատ-շատ է։ Խոսում է բարելյա չոբանների մասին, խոսում է տնտեսական թրիչ քաձև աճի մասին։ Հիշում եք, չէ՞, որ 1.5-2 ամիս առաջ գրավում էր արել, որ գյուղատնտեսության ոլորտում այսպես ներդրումները բորդում են, բայց մենք տեսնում ենք գյուղատնտեսության ոլորտում ամասունների նաև այդ թվականակի պակաս է, որտեղ հայերը չի կարող անցնել բարձրացնելի ամասունը, որովհետև թուրքը դրակում է։ Տեսեք, սա կրկին մանիպուլյացիայի եւ տեխնոլոգիաների օգտագործումն է, այսինքն ժողովրդին, եւ խոսքը գնում է մասնավորապես մարզերում բնակվող մեր հասարակության մասին, այդ մարդկանց պետք է անընդմեջ պահել ստի մեջ։ Ցավոք սրտի մարզերում ապրող մեր հայրենակիցների գերակշռ մասը իրենց նորությունները ստանում են հանրային հեռուստաընկերության միջոցով, եւ չգիտեմ թե ոնց, բայց հաջողվել է իրենց նստացնել YouTube-յան տարբեր, ես իրենց համանում եմ պորնո ալիքներ, օրինակ Perfect TV եւ այլ, հա, որ նայում ես այդ նորությունները, քեզ թվում է, որ պետք է առնվազն գիժ լինես, որ հավատաս, բայց արի ուտես, որ հավատացողներ կան, հետո լուրջ դեմքով քեզ պատմում են, թե ինչ էին ասում։ Հիմա տեսեք, ներդրումների մասով ասեցի, որ չկա աշխարհում գոյություն չունի որևէ բիզնեսմեն, որը ներդրում կանի մի երկրում, որտեղ հետապնդում են երկրում գործող ամենախոշորածավալ երկու ծրագրերը։ Մեկը դա Ամուլսարն է, որը մենք արդեն գիտենք 3 տարի այդ ծրագրերը տանուտված վիճակում կանգնած է։ Երկրորդը, ինչպես արդեն հիմա ենք տեսնում, դա Պրինց Ամուլի դենային կոմբինատն է։ Չի կարող իրեն հարգող
եւ 5 գրամ ուղեղ ունեցող ցանկացած բիզնեսմեն անել ներդրում մի երկրում, որտեղ հետապնդում են բիզնեսներին։ Չի լինում այդպես։ Մի այլ հարց է, որ կարող են լինել յուրային ներդրողներ, որոնց տարբեր փակ սենյակներում խոստացվում են կոնկրետ ինչ որ բաներ, օրինակի համար հարկերից խուսափում եւ տարբեր այլ սխեմաներով գումարների հավատնում, միգուցե այդ դեպքում հա կարող են մի 2-3 հոգի գան ներդրում անեն, որովհետեւ Նիկոլի կամ Ավինյանի կամ մի այլ Թուրքիի հետ պայմանավորվել են, թե ինչ են անելու։ Բայց ժողովը իհարկե ձեռնտու է։ Տեսեք, մենք պետք է հասկանանք հետեւյալ բաները։ Ցավոք սրտի կամ մի ուրախություն մեզ հայ ժողովրդի քվեի գերակշիռ մասը գտնվում է մարզերում։ Այսինքն, երբ որ մեր մոտ տեղի են ունենում ընտրություններ, այնպես չէ, որ Երևանը ունենում է մեծամասնությունը։ Մեծամասնությունը դա մարզերում հավաքած ձայներն են։ Գաղտնիք չէ, որ այս իշխանությունը այս ընտրություններում իրենց ձայների գերակշիռ մասը կարողացավ հավաքել հենց մարզերում։ Մի այլ հարց է, որ ընդդիմությանը ցավոք սրտի չհաջողեց բոլոր մարզերում իրականացնել ճիշտ, հա, լուսաբանում, ժողովրդի աչքերը բացել, որպեսզի բոլորը հասկանան, թե ինչ է իրականում կատարվում։ Մի այլ հարց է, որ նաև դա բավականին բարդ է։ Հավատացեք, ինքս փորձել եմ, եղել եմ տարբեր գյուղերում, մարդկանց հետ խոսում ես եւ զգում ես, որ բավականին լուրջ ժամանակ է պետք անցկացնել իրենց հետ, որպեսզի իրանք գիտակցեն, հասկանան, թե ով է իրական դավաճանը, թե ինչի համար է Արցախը ծախվում։ Եվ ասեմ, որ այդ առումով ես ինձ համարում եմ այն մարդը, որը չի կարող հանգիստ քնել, մինչև մենք չունենանք պատասխանը, թե ինչու և հանուն ինչի զոհվեցին մոտ 5000 հայ զինվորներ։ Այդ հարցի պատասխանը մեր ժողովուրդը պետք է ստանա։ Հիմա տեսեք, այն, որ Նիկոլը կամ իր թիմակիցները հանգիստ այսօր ման են գալի և չեն վախենում, դա ընդհանրապես չի նշանակում, որ այդպես է լինելու է։ Իրենք պետք է հիշեն, որ մեկը միևնույն է, օրերից մի օր բոլորով իրանք, իրենց ընտանիքներով պատասխան են տալու այդ 5000 զոհերի համար։ Դա այն խնդիրը չէ, որ երբևիցե մոռացության մատնվի, հասկանում եք, սա խլած բիզնես չէ, սա ի վերջո 2 ամսանոց կամ 1 տարանոց կալանավորում չէ, որ մարդը կովրա մուրճ պայ, ոչ, դու 5000 ընտանիքում ճրակ ես հանգցրել։ Այդ 5000 ընտանիքի ծնողները ինչքան էլ այսօր ձայն չանեն, հավատացեք, ուշ թե շուտ այդ ծնողները ապստամբելու են եւ պահանջելու են իրականությունը, իսկ իրականությունը լինելու է շատ դառը։ Ես արդեն բազմիցս ասել եմ, որ ըստ ամենայնի Արցախի հարցը ուղակի գումարի դիմաց լուծվել է։ Ընդ որում Ռուսաստանի ջանքերի շնորհիվ Նիկոլը չի հասել իր ուզածին, քանի որ իր ուզածը Արցախը ամբողջությամբ տալն էր։ Ռուսաստանի ջանքերի շնորհիվ մեզ հաջողվեց կանգնեցնել պատերազմը, իհարկե դա տեղ ունեցավ շատ ավելի ուշ, քան կարող էր լինել, բայց Ռուսաստանի ջանքերի շնորհիվ մեզ հաջողվեց Արցախի մի շատ չնչին, մի փոքրիկ մասը ի վերջո փրկել։ Ընդ որում պետք է մենք հասկանանք, որ այդ փրկությունը մնում է մոտավորապես 4 տարի, ի վերջո պայմանագիրը 5 տարով է ստորագրված։ Եվ այսօր Արցախում ներդրումներ ներգրավելու համար չկան որևէ նախադրյալներ, այսինքն չի կարող Արցախի Հանրապետությունում լրջագույն բիզնեսմենը ներդրումներ անի, իմանալով, որ 4 տարի հետո աշտության կապիտուլյացիայի պայմանագիրը սպառվում է, եւ Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ ուժերը պետք է դուրս բերվեն։ Այսինքն անհնար է այդ երկրում այդ վիճակը։ Ալիևը իր բոլոր հայտարարություններով ցույց է տալի, որ Իրան ոչ միայն Արցախն է պետք, այլ Իրան պետք է ամբողջ Հայաստանը։ Ուղղակի Հայաստանի դեպքում ես ընդդում եմ, որ ըստ ամենայնի կան պայմանավորություններ Ալիևի եւ Նիկոլի միջև, եւ այս լարումը, որը մենք այս մի քանի օր նկատում ենք սահմաններում, ուղղակի պայմանավորությունն է, որ Ալիևը Նիկոլին հասկացավ, որ տղա ջան, բանից խոստացել շուտ արա։ Ու ինքը անելու է։ Հիմա ինչու ընդդիմությունը չի խոչընդոտում դրան։ Ընդդիմությունը գնում է
Տեսեք, այո, ես Հայաստան Դաշինգի հետ եմ, պայքարում եմ իրանց հետ, պայքարելու եմ մինչև վերջ, մինչև հաղթանակ, թե որ փուլում այդ հաղթանակի մենք կհասնենք, ես չեմ կարող ասել, միգուցե շատ լուրջ զիջումներ կլինեն, նոր կհասնենք, չեմ կարող ասել, ի վերջո ամեն ինչը ժողովրդով է պայմանավորված, Մարիամ ջան, մենք պետք է հասկանանք, որ զորով իշխանապողության հասցնելը բերելու է թազա հեղափոխություն կոչվածի 1-2 տարի անց. Այսինքն դու պետք է ի վերջո ժողովրդի աչքը բացես, եթե ժողովուրդը սկսի քեզ ամբողջությամբ սատարել, այդ ժամանակ Նիկոլ ինքը կփախնի, բայց ասով ցավոք սրտի մենք ունենք մի այլ իրականություն, հիմա մանդատների վերաբերյալ, մանդատներ չվերցնելը իրավիճակին որևէ բանով չէր օգնի, հակառակը, սա եւս մի պլատֆորմ է, որում կարելի է շարունակել պայքարը, ինչպես նախագահ Քոչարյանը նշեց, մանդատ վերցնելը չի նշանակում, որ մենք տեղափոխում ենք պայքարը ազգային ժողով, ոչ, մենք ավելացնում ենք ազգային ժողովի հարթակը որպես պայքարի միջոց, այն կիրառվելու է ի թիվս նաև այլ պայքարի տեսակների հետ, նաև փողոցային պայքար, նաև ինտերնետային պայքար, այսինքն բոլոր ոլորտներում պայքարը շարունակվելու է, մենք չենք իջացնում մեր ձեռքերը, և նախագահ Քոչարյանի վերջի հարցազրույցը հենց դրա մասին էր, որտեղ նա շեշտեց, որ ինքը շարունակելու է ղեկավարել Հայաստան Դաշինքը և ինքը շարունակելու է պայքարել, իսկ ես միշտ ասել եմ ու նորից եմ ասում, չի եղել գետ մեկ դեպք, երբ որ նախագահ Քոչարյանը դրել է նպատակ ու չի ասել այդ նպատակին, այո, մենք կարող ենք ասել, որ ցավոք սրտի ընտրություններում գրանցվեց այս արդյունքը, բայց պայքարը ավարտված չէ, պայքարը շարունակվում է, մեր համախոհները մեր հետ են, իրենք բոլորը սպասում են մեր հաղթանակին, և մեր խնդիրն է ավելացնել, կտրուկ ավելացնել մեր համախոհների հաշարքերը, մենք պետք է հասկանանք, որ ցավոք սրտի մեր ժողովրդի մի զգալի մասի պատկերացումները հայրենիքի մասին բավականին շեղված են, իրենք չեն գիտակցում, թե ինչ է կատարվում, և մենք մեր համար նպատակ ենք դրել մոտակա ամիսները օգտագործել հենց նրա համար, որպեսզի մարզային այցելությունների և մարզերում ճիշտ աշխատանքի շնորհիվ կարողանանք մաքսիմալ մարդկանց տեղեկություն հասցնել առայն, թե ինչ է կատարվում այսօր Հայաստանում։ Միևնույն է, ձեզ չեմ կարող հակառակը ամուսնել կամ ապացուցել, դուք վստահ եք, որ Արցախը վաճառվում է պարզապես կլորի գումարի մեջ, գումարի դիմաց վաճառվում է։ Օրերս հերթում ենք նման Նայիր Նովիկյանն ներկայացրել դեպքը 2019 թվականին։ Ես խնդրեմ այս մասով ձեր դիտարկումները ներկայացնել, և ի վերջո ինչու և ինչպես դուք տվեց, որպեսզի բան հասնի նրան, որ այսօր մենք կանենք արդեն Նայիր Հայաստանը կորցնել շեմին։ Տեսեք, Նարի Օխիկյանի հայտարությունները բոլորը նայել եմ, նորմալ երկրում այդ հայտարություններից հետո վարչապետը կամ պետք է ձերբակալված լիներ, կամ իր առանձնատանը սպանված, մեր մոտ ոչ մեկը տեղ ունեցավ, ոչ մյուսը, ցավոք սրտի ընդ որում, բայց ունենք այն, ինչ ունենք, հիմա ազգային անվտանգության ծառայությունը, ես չեմ լսել, որ հարուցել է քրեական գործ կապված Նարի Օխիկյանի հայտարություններից, բայց այդ հայտարությունները փաստում են կրկին մի շատ պարզիրողություն, որ Նիկոլ Փաշայևը ի սկզբան է բերվել է իշխանության տարբեր ուժերի կողմից Արցախը հանձնելու համար, իհարկե ես համոզված եմ, որ նաև կա շատ լուրջ կամ արդեն տրված կամ խոստացված գումար, և կարծում եմ, որ իմ կողմից նշված կոմպրոմատը հենց այդ գումարների փոխանցումներն են կամ գումարների հետ կապված ինչ-որ փաստաթղթեր են, ի վերջո մենք նաև վերջի 3 տարիների ընթացքում շատ ենք լսել Վրաստանի Հանրապետությունում Նիկոլի տարբեր թիմակիցների հանդիպումների մասին, իրենց կողմից Վրաստանում Ադրբեջանի դեսպանի կողմից, ինչ-որ գումարների փոխանցման մասին, այսինքն ակնհայտ է, որ Նիկոլի իշխանության և Ադրբեջանի իշխանության միջև և Թուրքիայի իշխանության միջև կա ինչ-որ ֆինանսական կապ, և հենց դա է ստիպում Նիկոլ Փաշինյանին լինել այդքան համեստ, հլու հնազանդ, երբ որ խոսքը գնում է Ադրբեջանի մասին, տեսեք, մի մարդով, մուրճով, շիզոֆրենիկի պես մարզերով ֆռում է ու մերջը մուրճ է թափահարում իր հայրենակիցների վրա, այդ նույն մարդը այդ մուրճը լրիվ այլտեղ մցրած նայում է, թե ինչ է ասում Ադրբեջանի նախագահ իր մասին, մենք մեր ժողովուրդը դա պետք է հասկանա, մեր ժողովուրդը պետք է հասկանա, որ այդ դուխ ասածը
միայն երկրի ներսում է մոտը աշխատում եւ ես ցավում եմ որ աշխատում է ես զարմացած հետեւում իրավապահ համակարգի աշխատակիցներին թե ինչպես են իրենք իրականացնում այս բոլոր անօրինական հրամանները եւ օգտվելով առիթից ասում եմ որ մի եւ նույնն է բոլորը պատժվելու եք ես հասկանում եմ որ իրենց որպես իշխանություն ինչպես եւ նախորդ բոլոր իշխանություն թվում է որ իրենք անմահ են որ իրենք անվերջ ղեկավարելու են Հայաստանի Հանրապետությունը բայց դա միայն թե կարող է այդպես մտածել ի վերջո պատմություն ուսումնասիրեք եւ հասկացեք որ չի եղել նման դեպք իշխանությունը միևնույն է մի օր ավարտվում է ընդ որում Նիկոլի պես իշխանությունները սովորաբար ավարտվում են շատ դաժանորեն Եվ ինչքան Նիկոլը ավելի է երկարացնում իր իշխանությունը, այդքան ավելի դաժան է լինելու իր իշխանության ավարտը։ Նա պետք է դա հասկանա։ Կարծում եմ իր որոշ թիմակիցները դա շատ լավ գիտակցում են եւ իրանցից ոմանք փախչում են Հայաստանից որպես դեսպաններ, նշանակվում են։ Ես համոզված եմ, որ օրինակ Նիկոլին խնդրում են, որ այդպես ճիշտ կլինի, ես այս երկրում կամ այն երկրում դեսպան լինեմ, բայց իրականության մեջ իրենց մեջ խոսում է պարս մարդկային վախը։ Իրենք ուզում են ձերբազատվել այստեղ Նիկոլի ձեռքի տակ լինելուց, փախչել այս երկրից եւ երբ որ այստեղ տեղի ունենա փոփոխություն, իրանք արդեն կլինեն ուրիշ երկրներում, հա, քաղաքական ապաստարան խնդրեն եւ մնան։ Այս է այսօրվա Հայաստանը, գիտեք ինչ Փողոսները վերման ես գալի, հասկանում ես, որ մեր ժողովուրդը չի գիտակցում, ինչ է կատարվում։ Մեր ժողովուրդը չէր գիտակցում նաև 44-օրյա պատերազմի ընթացքում։ Նույնիսկ այդ պատերազմի ընթացքում, հա, մենք նկատում ենք, թե որ բոլոր ռեստորանները, հա, կաֆեները, բոլորը լիքն են ժողովուրդը ապրում իր առարկանքով, եւ որոշ չափով ժողովրդին հասկանում եմ, ամեն մարդ մեկ անգամ է ապրում եւ մտածում է, հիմա դե մի կյանք եմ ապրում, նորմալ ապրեմ։ Բայց ի վերջո հասկացեք մի պարզ բան։ Հայաստանը ձեզանով ոչ սկսվել է, ձեզանով չի էլ ավարտվելու, բայց դուք ունենալու եք զավակներ կամ ունեք արդեն զավակներ։ Եվ երբ որ ձեր զավակները մեծանան, միևնույն է այդ հարցը ձեզ տալու են։ Իսկ ինչ եք դուք արել մեր Հայաստանը կամ մեր Արցախը փրկելու համար։ Այդ ժամանակ դուք ձեզ զգալու եք, որ ինչպես ամենավերջին սրիկան։ Դրա համար մեր ժողովուրդը պետք է արթնանա, եւ հասկանա, որ պայքարը մեր հանրապետության համար ավարտված չէ, այն թվափոխում է շատ լուրջ փուլ, շատ լրջագույն փուլ։ Եվ եթե մենք չստափվենք, ապա մենք ականատեսնենք լինելու ին մի քիչ առաջվա ասացը։ Մի մաս Հայաստանի կանցնի Ռուսաստանի դաշնության տակ, որպես մարս կամ որպես չգիտեմ ինչ, մի մասը կանցնի Թուրքիայի ենթակայության տակ։ Սա շատ հստակ սցենար է, որը գնում է, ընդ որում ձեզ ասեմ, որ պայքարը այսօր գնում են դրա մասին, թե արդյոք Ռուսաստանի տակ որևէ բան կանցնի, որտեվ արևմտյան ուժերը փորձում են այնպես անել, որ Հայաստանը ամբողջությամբ առանձնանա Ռուսաստանից եւ արդեն անցնի Թուրքիայի տիրապետության տակ։ Հիմա մեր ժողովուրդը պետք է դա գիտակցի եւ հասկանա, որ Թուրքը չի փոխվել, որ Թուրքը ձեզ սկզբից գումարով առնելու է, հետո մի օր մորթելու է, ինչպես արել է։ Հասկանալիք, պատմությունը պետք է իմանալ։ Ի վերջո, երբ որ ամեն տարի դուք գնում եք եւ ծաղիկներ եք խոնարում, հա, պետք է հիշեք, ինչի համար եք այդ ծաղիկները խոնարում, հա, ինչ է տեղի ունեցել 100 տարի առաջ։ 100 տարի առաջ ձեր ազգակիցներին կոտորել են։ Լավ, եթե դա հասկանում եք, ուրեմն հասկացեք, որ այդ կոտորողը չի փոխվել։ Ինքը ձևափոխվել է, ինքը շատ ավելի բարի ինչ-որ դրվակ է, հա, դրվակներ է ցուցադրում, որ այ տեսեք, մենք ինչ լավն ենք թուրքերը, մենք բոլորի հետ լավն ենք, բայց իրենք չեն փոխվել։ Իրենք քո հետ կլավանան, հետո նորից քեզ կմորթեն, որտեղ այս տարածքը իրենք ուզում են որպեսի պատկանի միմիայն իրենց։ Կան հայեր, որոնք կհարմարվեն Թուրքիի հետ ապրելուն, դա էլ պետք է հասկանանք, կան հայեր, որոնք չեն հարմարվի։ Այ ես հույս ունեմ, որ այդ չհարմարվողները, որոնց մեջ նաև կան շատ եւ շատ մարդիկ, որոնք Նիկոլ Փաշինյանն են ընտրում, դա ցավալի բան է, ընտրում են, որովհետեւ չեն հասկանում, թե ով է Նիկոլը, բայց ես հույս ունեմ, որ այդ ամենը գիտակցելով մեր ժողովուրդը շատ շուտով ոտի է կանգնելու եւ ձերբազատվի այս թուրք-ադրբեջանական տանդեմից եւ հաղթանակը մերն է լինել, ուղղակի ժողովուրդ չի կարելի շատ սպասել, հասկացեք, կարդացեք, գիտակցեք, թե ինչ է կատարվում։ Բարձրացնում է ինքնին, որ Փաշինյանը շնորհավորեց Հայաստանի պատերազմի դաշնակիցներին,
չեմ քննարկում այն փոքրիկ ինչու է դա դեր վարձաշարի շանը ինչպես է դիմում անդիմադիրների ինչ է պատրաստվում անել ինչ է փոստանում ժողովրդին կամ իր ընտրողի տեսածեք ինչ եմ անելու սա ինչի մասին է խոսում ի՞նչ համապատասխան մասին ի՞նչ համերաշխության մասին է խոսում Մարիամ ջան խոսքը գնում է մի մարդու մասին որը կանգնած հանդիպման ժամանակ ասում էր որ մենք պետք է հպարտանանք մեր պարտությամբ այսինքն մի մարդ որ տենց ապուշություն է արտաբերում այդ մարդու որևէ արտաբերած մտքերը ընդհանրապես լուրջ ընդունել պետք չի որովհետև ինչպես դու ասացի հա մի օր ինքը շինում է մի օր ասում է եկեք համագործակցենք թե ոնց է շինելով համագործակցում չեմ հասկանում բայց ընդհանրապես լուրջ մի ընդունեք այդ մարդուն ընդհանրապես իր որևէ ասածը լուրջ մի ընդունեք շիզոֆրենիա եւ տարապող թուրք-ադրբեջանական հապատակություն ունեցող մարդ է որին ինչ ասում են գրած տալիս են ինքը դուրս է տալի մենք ուղղակի պետք է բոլորս հասկանանք որ ազգային ժողովում ես համոզված եմ բավականին թեժ լինելու նիկոլը փորձում է առաջ ընկնելով վիճակը հասնել նրան, որպիսի այդքան թեժ չլինի, ի վերջո վերջի 3 տարին Նիկոլենք շատ լուրջ ընդդիմություն ազգային ժողովում չեն ունեցել։ Բավականին համերաշ, հեշտ իրար հետ ապրել են, հա, իրար հետ համագործակցելով նույնիսկ այլ ասել։ Հիմա այսօր այլ իրականության մեջ են, շատ լավ գիտակցում է, որ թեժ բանավեճեր են լինելու, ինքը հասկանում է, որ իր հետ համագործակցությունը այնտեղ չի կարող լինել եւ չի լինելու։ Եվ նախապատրաստական քայլեր անում, որ հետո էլ ասա այդ ենում եք ես ընդդիմությանը ձեռ եմ մեկնում, բայց իրանք այդ ձեռը չեն ընդունում։ Բայց կրկնում եմ, ընդդիմությանը ձեռք մեկնելուց առաջ պետք չէր 4 գյուղապետի կալանավորել, պետք չէր մուրճով ֆրֆրալ եւ պետք չէր ասել որ շինելու ես։ Շինելու մասին խոսածովը պետք է հասկանա, որ ուշտ է շուտ հենց իրեն են շինելու։ Երբ գրանցում էր ճնամին երաշխողության արդեն 2-րդ օրը մեր գործընկերս Ուզի Բադյանը ամբողջ ընթացքում զանգահարում էր խաղող շտաբուպետին, պաշտպանության նախարարություն, խաղող շտաբուպետը հորդորում էր պանիկա չտարածել, Արարատի մարզպետը դրակոններին էր նվիրում պանիկա տարածելու մեջ, և իսկապես իրենք այնքան հագիստ էին, այնքան պանիկա չէին տարածում, ըստ իրենց պատկերացումների, որ քաղաքացիական անձ այս դեպքում երաշխի գյուղապետն է վիրավորվում, և մենք այսօր իմացանք, որ 7 դրակոց է արձակվել ախտողության սրտի և որովայն շրջանում, մեկը դիպել է ուսին, նրանց զրահաբաշխում է պաշտպանել։ Հաջորդ դրակոցների առավոտյան պաշտպանության նախարարին հեռացում են պաշտոնից, Արշակ Աղաբեդյանը հայտնի է իրականացնելով, նշանակում է առաջին տեղական։ Դե գիտեք, մեր մոտ ազգային անվտանգության ծառայությունը, պաշտպանության նախարարությունը եւ բոլորը նմանատիպ հիմնարկները վերածվել են լեգո խաղալիքի, որը ոնց ուզում հավաքում, քանդում հավաքում են, էլի, այսինքն 5 ԱԱՑ-ի պետ են փոխում, պաշտպանության նախարարներ, Գենշտաբի պետեր, սпасել որևէ բան կամ կապել որևէ բան, որևէ բանի հետ, մի փորձեք, որովհետև չեք հասկանա, թե ինչու է ի վերջո նա այդպես անում։ Մարդը զգում է, որ վախ ունի, հա, օրինակ ԱԱՑ-ի պետերից, նախկիններից վախ ունեցել, որ այ կարող է իրանք մի բան ավելացեն, արի սրան փոխեմ, ես մարդուն բերեմ, օրինակի մոտ կա մի, ես հավատում եմ նրան, որ այս վերջի նշանակումը արգիշտի Քյարամյանը։ Իմ մոտ տպարությունն է, որ Քյարամյանը իրականության մեջ ռուսերն ասած չի սիլշիկ, ինքը մաքրող է։ Այսինքն իր անտանում են այնտեղ, որտեղ պետք են վերածվել բոլոր նախկինում արած ապօրինությունների հետքերը։ Իմ մոտ այդ տպավորությունն է, որ Քյարամյանին տանում են դսկրպիս տարանացը, վերածրեցին անցած 1.5 տարվա ընթացքում իրականացված բոլոր ապօրինությունները, հիմա բերել են այսպես, հիմնարկ այստեղ է վերածնելով զբաղվելու, հետո կտանեն ուրիշտեղ։ Իմ մոտ այդ տպավորությունն է, իմ մոտ այդ տպավորությունն է, եթե մարդը լավ աշխատած լիներ, այսինքն ինչու են մարդուն մի գործից մյուստեղ տանում, որովհետև գոյ են իր աշխատանքից, հիմա ասեմ, եթե մի քանի ամսում, ինքը որևէ բան չի արել, ինչից ես դու գոհ, որ հիմա իրան դնում ես ՀԿԾ-ում պետ ես նշանակում, այսինքն ինքը իրականացրել է ինչ-որ առաջադրանք, որ իր դեմ դրված էր, ըստիս այդ առաջադրանքը կարող է լինել նյութերի ոչնչացում եւ հետքերի չզոքացում, որը կարծում եմ ինքը նա արել է, բայց կրկին, հա, ինչ ուզում են ոչնչացնեն, ինչ ուզում են անեն, մեկը 5000 հոգու մահը ոչնչացնել կամ սրբել ուղակի չի ստացվում, որովհետեւ դա փաստ է։ Եվ նորից այս կրակոցներին, այս իրողության ֆոնին ազգային ժողովի արտաքին հրավերում
Հատն հավարակած ասերի համար նախատեսված ունար 50,000-ից 200,000 դրամ։ Տպավորությունը Հայաստանը ոչ պատերազմ է տեսել, ոչ համավարակ է տեսել, և ինչպես Վահան Գերբյանն է ներկայացնում, տնտեսական արդյունք ունենք միայն դարեկանացում 60%։ Գիտեք, վերջի 3 տարին Նիկոլ Փաշյանը ցավոք սրտի ամբողջ աշխարհին ապացուցում է շատ վատ թեզ, և իր ապացուցած թեզը հետևյալն է. Հային փողը տուր, ինչ ուզում ես հետ արա։ Եվ ես շատ ցավում եմ դա ասելուց, բայց դա իր մոտ փաստորեն ստացվում է, շատ-շատ դեպքերում ստացվում է։ Եվ նույնը վերաբերում է իհարկե իր պատգամավորներին, նա փորձում է այնպես անել, որ մարդիկ, որոնք իրենցից որևէ բան չեն ներկայացնում, այ իրենցից մեծ մասը բոմժերի հավաքածու, որոնք ստանալու են, չգիտեմ, 800,000-900,000 դրամ աշխատավարձ, և պարզ է երախտապարտ են լինելու Նիկոլին մինչև իրենց կյանքի վերջ։ Մի այլ հարց է, որ կրկնում եմ, բոլորը փորձում են ապրել առօրյա կյանքով, ասելով, որ այ սա մի կյանք է, նորմալ ապրեմ։ Ժողովուրդ, հասկացեք, որ սա մի կյանք չէ, սա խոսքը դնում է ձեր հայրենիքի մասին, խոսքը դնում է դրա մասին, թե որտեղ են ապրելու ձեր երեխաները, ձեր թոռնիկները, և այսօր այն, ինչ որ մենք տենում ենք, մեզ դարձնելու է քոչվոր ազգ։ Այսինքն, ես նույնիսկ այսօր ինձ Հայաստանում ապրելով սփյուռքա եմ զգում, ոնց որ Հայաստանում չլինեմ, որտեղ չեմ հավատում նրան, ինչ որ տեսնում եմ, իրոք չեմ հավատում, չեմ համատում նրան, ինչ որ լսում եմ, ու կրկնում եմ, հա, 3 օրինակի համար նորից ժամանակ գտա, մեկ ու մեջ մտնում եմ այդ Perfective-ի նյութերը, նայում եմ, ախր Մարիամ ջան, հավատում են մարդիկ դրան, բայց երբ որ դու նայում ես դա, ինքը իր կոնտենտով կիսաբաց լուսամուտներից որևէ բանով չի տարբերվում, բայց հետո երբ որ մտնում ես ու նայում ես ռեյտինգները հաղորդաշարների, ու հասկանում ես, որ կիսաբաց լուսամուտները բավականին բարձր ռեյտինգ ունեն, հասկանում ես, թե ինչու են մարդիկ հավատում Perfective-ին։ Այո, մենք ունենք շատ լուրջ սիստեմատիկ խնդիրներ, մենք մեր ժողովրդին վերջի 30 տարվա մեջ բավականին չենք կարողացել ժողովրդի հետ աշխատել, չենք կարողացել սնուցել ճիշտ տեղեկություններով, չենք կարողացել կրթել, չենք կարողացել ստեղծել նախադրյալներ, որ մարդը ուզենա կրթված լինել, և արդյունքում այսօր ունենք այն, ինչ ունենք։ Դրա դեմ պայքարելու կամ ի ձև մարդկանց հետ խոսալ, մարդկանց մոտ իրականությունը բացահայտել, դրա համար ժամանակ է պետք, քարոզարշավը շատ կարճ էր, մեզ դա չհաջողվեց անել 2 շաբաթվա մեջ, բայց հավատացած եղեք, որ մենք անկոտրում ենք, մենք շարունակելու ենք իրազեկման մեր պրոցեսը և մարզերում, և շատ շուտով գալու է պա, երբ որ Նիկոլը իրավի կհասկանա, թե ինչ է ազգային պրոտեստ, իրավի կհասկանա, թե ինչ է ազգային վրեժխնդրություն, և կասկած չունեն, նորից եմ ասում, բոլորը իրենց ընտանիքներով հարդես վրեժխնդրության առարկա է լինելու։ Կյանքում որևէ մեկը չմտածի, որ կարող է 5000 երեխու գլուխ ուտել ու իր կյանքը վայելել, չիրնելու, փախնեկել, ուր էլ գնաք, մեկ է ձեզ գտնելու են։ Դուք այսօրվանից մտածեք դրա մասին, թե ոնց եք պատժվելու, և խոստանում եմ, պատիժը շատ դաժան է լինելու։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։